که هایستانی هر بدی تن آتکین گوتری نخرالی. Որում մատնանշված եւ հիշատակված է դեռևս 2020 թվականի նոյեմբերի 18-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից հրապարակված ճանապարհային քարտեզով ամրագրված մի շարք դերույթներ, մասնավորապես առաջիկա ժամանակահատվածում Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում ԵԱԿ Միսկի խմբի ձևաչափի ամբողջական լիարժեք վերականգնման եւ Արցախի հակամարտության գործընթացում ըստ էության այդ ֆորմատով բանակցությունների վերսկսում է։ Երկրորդը պատանների գերիների եւ քաղաքացիական այլ անձանց ուրեմն վերադարձի լիարժեք ապահովումը։ Երրորդը 2020 թվականի նոյեմբերի 9-ին Հայաստանի վարչապետի Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների կողմից ստորագրված հայտնի հայտարարության բովանդակության բոլոր դրույթերի կատարման ընթացքի վերաբերյալ մեր մտահոգություն ենք արտահայտել, մասնավորապես ուշադրությունը հրավիրելով Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի գերատեսչությանը, որ Ադրբեջանի նախագահի կողմից բացահայտ ցինիկ դրսևորումներով եւ ըստ էության Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ բացահայտ հավաքությունների ուրեմն հրապարակայնացման փորձ է արվում պահպանել լարվածությունը տարածաշրջանում, պահելով նաեւ մեր իրենց մոտ մեր հայ ռազմագերիներին, նրանք հավելյալ պահանջներ են ուրեմն առաջ քաշում ըստ էության, խաթարելով կարգավորման գործընթացը, եւ այստեղ մենք մեր տարածուսանք ենք արտահայտել այն առումով, որ շատ դեպքերում Ադրբեջանի ցինիկ եւ նախագահի ցինիկ եւ հավասարակշռությունից դուրս հայտարարություններին Հայաստանի կամ պաշտոնական Երևանի պահպաստ ու դրսևորած վարքագիծը երբեմն շատ լոյալ է կամ ընդհանրապես դրություն է պահպանում։ Երրորդը մեզ մտահոգում է Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանների ճշգրտման գործընթացում արկա իրողությունները, նախ միջազգային իրավունքի տեսանկյունից, Հայաստանի Հանրապետության օրենսդրության տեսանկյունից, դեմիլիտարիզացիայի եւ դեմարկացիայի գործընթացները ըստ էության ամրագրված չեն եւ այնինչ իրականացվում է Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանների ճշգրտման գործընթացում, մեր խորին համոզմամբ իրավական առումով կարգավորված չէ։ Եվ երրորդը, մենք նամ մյուս դիմումը, որը հանձնվելու է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրների դեսպաներին, մեր ուշադրություն ենք հրավիրել այն հանգամանքի վրա, որ ըստ էության Արցախյան վերջի պատերազմում Ադրբեջանը փաստացիորեն իրականացրել է միջազգային իրավունքի նորմերով խախտ նորմերին հակասող պատերազմ, միջազգային իրավունքով արգելված քիմիական զենքի տարել պարունակող զենք է գործադրել, ըստ էության Ադրբեջանը իրականացրել է նաև վարձկանների միջոցով ահաբեկչական պատերազմ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի Արցախի նկատմամբ, հիմնական նպատակ հետապնդելով արցախցիներին զրկել իրենց պատմական հայրենիքում ապրելու իրավունքից։ Մենք ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրներին հորդորելու ենք, որ ձեռնարկել համապատասխան միջոցներ վիճեցնելու Ալիևի զավթողական նկարտումները եւ ադրե Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ դրսևորող ուրեմն այդ զավթողական ակնկալիքների վիճեցմանը ուղված հստակ մեսիջներ պետք է ուղարկեն։ Ավելին, մենք ակնկալում ենք, որ միջազգային ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը ձեռնարկեն համապատասխան քայլեր Ադրբեջանի նախագահին որպես պատերազմի հանցագործ եւ որպես ահաբեկչությունը խրախուսող եւ ահաբեկչությամբ առաջնորդող պետություն համապատասխան իրավական ընթացակարգերով սահմանված կարգով պատասխանատվության ենթարկելու մեխանիզմները ներդնելու եւ ապահովելու համար պատերազմի պատճառներն ու հետևանքների ուսումնասիրման տեսքով։